Մի տեսություն կա միջազգային կոնֆլիկտների կարգավորման, կոչվում է թրամփիզմ։ Այդ տեսության իմաստը ասեմ, Թրամփը մի մարդ է, որը կոնֆլիկտների առանձնահատկությունների, նրանց սպეციფიკայի, նրանց տարբերությունների վրա չի կենտրոնանում։ Նա փորձում է ինչ-որ հնչեղ հայտարարություններով, պրոպագանդիստական թեզերով հնարավորինս շատ կոնֆլիկտներ կարգավորել, հիմա հպարտանում է, որ ութը կարգավորել է, չնայած Մերձավոր Արևելքում կրակոցները չեն դադարում, չնայած Հայաստանն ու Ադրբեջանը լրիվ տարբեր պատկերացումներ ունեն Սյունիքով անցնող ճանապարհի շահագործման պայմանների մասին, էլի նա այլ կոնֆլիկտների կարգավորման մասին է խոսել, որտեղ մեղմ ասած կարգավորումը շատ հեռու է, այսինքն նա ավելի շատ պրոպագանդական շարժն է կարևոր, այդ լուծումները մեխանիզմներ եւ ինստիտուցիոնալ հիմքեր չունեն։ Հռչակագրերի վրա են հիմնված, Թրամփի գործոնի վրա է հիմնված։ Իսկ այս պարագայում ո՞րն է երաշխիքը, որ Թրամփի հեռանալով հակամարտությունները գլուխ չեն բարձրացնելու։